Հարգելի գործընկերներ, շարունակում ենք մեր աշխատանքները, սկզբում մի փոքր ճշգրտում անեմ, երբ քվեարկություն էր հայտարարվում իմ գործընկերոջ կողմից, գուցե մի փոքր շփոթի տեղ եղավ, թյուրըմբռնում եղավ կամ թյուրըմբռնման տեղիք տվող հայտարարություն, իրականում մենք չենք անում ընդմիջում, մենք պայմանավորվեցինք առավոտյան ընդմիջումներ չենք անելու, ուղղակի քվեարկությունը, որը սովորաբար մենք ունենում ենք էլեկտրոնային եւ դեպի մեծ 10 վայրկյան, այս անգամ էլեկտրոնային չէր եւ համապատասխան սրահում էր, համապատասխան միջանցքում էր ազգային ժողովի եւ այդ քվեարկությունը, քանի որ էլեկտրոնային չէր, դա անելու համար տրվում էր մի ժամ։ Նիստը ըստ էության չի ընդհատվի, չի ընդմիջում չենք արել, մենք նիստը շարունակում ենք, նույն նիստը, որը սկսել էինք առաջ, հա, եւ հիմա այդ նիստը շարունակում ենք եւ ես քվեարկության արդյունքները ներկայացնելու համար ամբյոնի մոտ եմ հրավիրում հաշվի չանձնախմբի նախագահ Վագն Հովակիմյանին։ Ազգային ժողովի հարգելի նախագահ, հարգելի փոխնախագահ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում ազգային ժողովի 7-րդ գումարման հաշվի չանձնախմբի թվով 63-րդ արձանագրությունը։ Ազգային ժողովի հաշվի չանձնախմբը նախագահության Հովակիմյանի, քարտուղարության Դավանյանի, անդամներ Գաբրիելյանի, Պողոսյանի, Կարապետյանի, Սեյանի եւ Կոստյանի արձանագրում է։ Գլխավոր դատախազը միջնորդել է ազգային ժողովի պատգամավոր Գագիկ Ծառուկյանի նկատմամբ քրական հետապնդում հարուցելու համաձայնություն տալու վերաբերյալ։ Նա ազգանունն գրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթիկում։ Ազգային ժողովի 132 պատգամավորից քվեարկությանը մասնակցել են 87-ը։ Բացելով գաղտնի քվեարկության քվեաթուփը, հաշվի չանձնախումբը պարզեց քվեաթուփում առկա 87 քվեաթերթիկ, որոնցից որևէ մեկը անվավեր չէր, իսկ ձայները հետևյալ պատկերը ունեն՝ կողմ 87, դեմ 0։ Հասկանալի, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, պարոն Հովակիմյան, եւ այսքանով այս հարցի քննարկումը ավարտվեց։ Հարգելի գործընկերներ, կա նաեւ այսպիսի առաջարկ, գիտեք, որ հիմա 4:30-ի նիստում որոշում ընդունվել է, ինչպես հայտարարեց պարոն Հովակիմյան, այդ արդյունքների հիման վրա արձանագրենք, որ որոշումը ընդունվել է։ Ինչպես գիտեք, 4:30-ի նիստը հայտարարությունների ժամ է։ Եվ ահա ես ընդունեցի առաջարկ, այսինքն լսեցի առաջարկ հայտարարությունների ժամից անմիջապես հետո անել ևս մեկ լրացուցիչ նիստ, որպեսզի այս հարցը կարողանանք այսօր ամբողջությամբ պարզաբանել, եթե կհերիքի լրացուցիչ նիստի երկարությունը, տևողությունը դրա համար։ Սա այս առաջարկը պետք է հիմա քվեարկենք եւ ես քվեարկության եմ դնում հայտարարությունների ժամից հետո անմիջապես մեկ լրացուցիչ նիստ անելու առաջարկը։ Քվեարկություն։ Կողմ 76, դեմ 0, ձեռնպա 0, որոշումն ընդունվել է։ Այժմ Վարման կարգի վերաբերյալ Արման Բաբաջանյան։ Պարոն Միրզա, ներեք մենք արտահերթի համեցեք։ Ճիշտ հարց եք բարձրացնում, պարզաբանման անհրաժեշտություն կա, պարոն Բաբաջանյան, փաստորեն այս լրացուցիչ, որի մասին որոշում արդեն ունեցինք նիստից հետո, մենք ունենք արտահերթ նիստ։ Մինչ այդ դեռ հերթական նիստն է, իր լրացուցիչ նիստով եւ այլն, հա, դրանից հետո կունենանք արտահերթ նիստ։